Պարոն Փաշինյան, ձեր բացած հեռանկարի գնահատականը անշուշտ կտա պատմությունը եւ ժամանակը։ Բայց հիմա հարցս։ Այն հավասարապես ես կարող էի ուղղել կառավարության ցանկացած անդամի, բայց այն ուղղում եմ ԿԳՄՍ նախարարին։ Օրերս համացանցում հայտնվեց մի տեսանյութ, թե ինչպես են Զորական գյուղի բարձր դասարանի մի խումբ աշակերտներ բառից բուն իմաստով խոշտանգում, ծեծում եւ նվաստացնում Նոյեմբերյանի պետական քոլեջի սովորողի։ Դեպքը կատարվել էր սեպտեմբերին, սակայն այն տարածվեց անցյալ շաբաթ եւ ընդ որում համացանցում է տարածված ահասարսուռ տեսանյութի մասնակիցներից մեկն էր այդ նկարողը։ Ավաղ, սա մասնավոր դեպք չէ, եւ մենք այսպիսի դեպքերի ականատես լինում ենք գրեթե ամեն վայրկյան լրահոսում։ Հանրային ագրեսիայի, ծանր հանցագործությունների, վենդետաների մասին լուրերով ողողված է լրահոսը։ Եվ սա ըստ էության անառողջ հասարակության ցուցիչ է։ Դատարաններում սպանություններ, դանակահարություններ, փողոցում դանակահարություն, հետո այս բարքերը տեղափոխվում են բարձրագույն ուսումնական հաստատություններ, բանակ եւ այլուր։ Մի խոսքով, քրեական բարքերի առատություն։ Ես իհարկե վստահաբար եմ ասում, որ սա մեկ գերատեսչության տարածքի խնդիր չի, ողջ հասարակության համար է սա խնդիր, եւ մեկ գերատեսչությունից անդին այստեղ անելիքներ ունեն թե ներքին գործերի նախարարությունը, մարդու իրավունքների պաշտպանը, դատախազությունը եւ առհասարակ հասարակությունը։ Եվ իրապես սա շատ խորը խնդիր է, բայց կոնկրետ հիմա հարցս ուղղելով ԿԳՄՍ նախարար Ժաննա Անդրեասյանին, ուզում եմ հարցնել, թե կոնկրետ այս դեպքի առիթով նախարարությունը ինչ գործունեություն կամ գործողություններ է ձեռնարկել, ուսումնասիրել է արդյոք այդ միջավայրը եւ ինչ կոնկրետ քայլեր են նախատեսվում այս կարգի բարքերը ընդհանրապես կանխարգելելու, ոչ միայն կոնկրետ այդ մարզի, այդ դպրոցի, այդ ուսումնական հաստատության մասին է խոսքը, այլ առհասարակ ուսումնական հաստատությունների։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ տիկին Գալստյան հարցի համար։ Դուք ինքներդ նշեցիք, որ դա մի գերատեսչության խնդիր չէ, դրա համար ես հարկ համարեցի մոտենալ։ Նախ ուրախ եմ, որ մեր գնահատականը այլևս վերապահում եք պատմությանը, որովհետև զգում եք, որ ձեր գնահատելու ռեսուրսը այլևս սպառված է։ Երկրորդը, ինչի այդ դեպքը տեղի ունեցել, պետք է առերեսվել եւ ասել, թե ինչի է տեղի ունեցել։ Այդ տեղի է ունեցել այդ թվում այն պատճառով, որ այդ թվում ձեր գովական համայնքի ղեկավարներից մեկը, երբ որ կառավարության սուբվենցիոն ծրագրող Գյումրիում շատրվանը միացնում են ու միացնում են Դոլյա Վառավսկայա երգը։ Այդ դրա համար է տեղի ունենում։ Այ հիշում եմ, որ ես պատգամավոր էի եւ այնտեղ էի նստած, ձեր խմբակցության մի պատգամավոր էլ այնտեղ էր նստած, բանի այդ իրազեկման, ոնց էր կոչվում, ազդարարման համակարգը որ քննարկում էր, ձեր խմբակցության պատգամավորն ասում էր, ես չհասկացա, գործ տալու մասին օրենքի նախագիծ եք ընդունում։ Այն պատճառով է, որ Հայաստանի Հանրապետությունում քրեական ենթամշակույթը շարունակում է գոյություն ունենալ։ Եվ մեր հանձնառությունն է, ես ասում եմ, պետք է արմատախիլ անել։ Պետք է ամենախիստ միջոցները ձեռնարկել։ Պետք է կոշտ, կոպիտ, ուժային, դաժան միջոցներ ձեռնարկել այդ քրեական ենթամշակույթը բան անելու, արմատախիլ անելու համար։ Դա գալիս է, այո, ասում եմ նրանից, որ տղա երեխեքը սկսում են, լեզուները բացվում է, դեռ ցավոք Հայաստանում շատ տեղեր առաջի բառը, նույնիսկ երբեմն մամա պապայից առաջ բան են, հայհոյանք ենք սովորացնում, հետո է ազգուտակով հավաքվում ծափ տալիս։ Բա ի՞նչ ա լինելու դրա վերջը։ Բա էդ ա լինելու։ Իհարկե ես ընդունում եմ մեր պատասխանատվությունը, որ մենք պետք է այդ հարցերով զբաղվենք։ Եւ ԿԳՄՍ-ն, եւ ՆԳՆ-ին, եւ քննչական մարմինները, եւ այլն, եւ այդպես շարունակ։ Պետք է, եւ ուզում եմ ասել նաեւ, որ սոցիալական ցանցերի այս բանը, իրավիճակները նույնպես նեգատիվ ազդեցություն են ունենում դրա վրա։ Եվ այսօր բազմաթիվ եվրոպական երկրներ եւ բազմաթիվ ժողովրդավարական երկրներ առերեսվում են այդ իրավիճակի հետ։ Ընդամենը օրեր առաջ, շաբաթ առաջ Ավստրալիան արգելեց անչափահասների սոցիալական ցանցերի հասանելիությունը։ Եվ մենք պետք է միջոցներ ձեռնարկենք, հասկանանք, որ չի լինում բան, հատվածական լուծումներ։ Մենք պետք է ազդարարենք, որ քրեական ենթամշակույթը ընդհանրապես պետքա դառնա մեր ամենօրյա պայքարի թիրախ, ամենօրյա պայքարի թիրախ։ Դա է լուծումը բոլոր տեղերում, քաղաքականության մեջ։ Մենք այսօր քաղաքական ուժեր ունենք, որ բան են անում, ընտրություններում ապավինում են քրեական բաներին, քրեական ենթամշակույթին եւ այդ շրջանակներին։ Եվ սա պրոբլեմ է։ Եվ ես ընդունում եմ, այո, ընդունում եմ, այն հարցը, որ բարձրացնում եք, շատ կարևոր հարց է, եւ ընդունում եմ, որ մենք պետք է շատ լուրջ, եւ շնորհակալ եմ ձեզնից, որ ընդգծեցիք, որ դա մի գերատեսչությամբ, նույնիսկ առանձին վերցրած բանի հանրային շերտի խնդիր չէ, այլ բոլորի խնդիրն է, եւ կոչ եմ անում նաեւ, որ բոլորին համախմբվել այս ֆունդամենտալ խնդիրը լուծելու շուրջ, որովհետեւ մի բանի դեպքի մասին իմանում ենք, 15 դեպքի մասին էլ չենք իմանում։ Արձագանք։ Պարոն Փաշինյան, իհարկե ես այս հարցը տիկին Անդրեսյանի հետ առիթ կունենամ քննարկելու, բայց ես ուզում եմ մի քանի հաստատում անել։ Առաջինը վերաբերում է այն իրողությանը, որ ձեր զգացումները իրապես ձեզ խաբում են եւ դուք ավելի շատ ուղեկցվում եք վախի ինստինկտներով։ Իսկ ինչ վերաբերում է հատվածական լուծումներին, այո, ես համաձայն եմ այստեղ ձեզ հետ եւ այս պարագայում դուք պիտի մի քիչ ինքնահայաց լինեք եւ նաեւ ընդունեք որպես քաղաքական հնաբնակ, ճիշտ այնպես ինչպես ես քաղաքական հնաբնակ, անցնող 35 տարիների ընթացքում Հայաստանի քաղաքական խոսույթում որևէ քաղաքական գործիչ, հարգված թե ոչ, իմ կողմից կամ հանրության, հայհոյախոսությունը այդպես չի լեգիտիմացրել, ինչպես դուք եւ ձեր քաղաքական ուժը։ Եկեք խոստովանենք դա։ Եվ նույնիսկ ետ ինձ մի խանգարեք, ինձ մի խանգարեք, դուք իրավունք չունեք այս պահին ինձ խանգարելու։ Եվ ձեզ խորհուրդ եմ տալիս, երեկ երբ որ դուք շրջանառության մեջ դրեցիք այդ էթիկայի կոդի մասին այդ տեսականորեն հրաշալի փաստաթուղթը, այո, մեկ անգամ եւս ձեզ խորհուրդ եմ տալիս լինել շրջահայաց եւ տեսնել ձեր եւ ձեր քաղաքական թիմի մեղքի բաժինը եւ մեկ նախադասությամբ եզրափակեմ, երբ որ դուք անգամ, ես անհարմար եմ զգում այս այն բանից հայտարարելու, բայց սեռական օրգանների հիշատակումներով այսպես խոսք եք տարածում զանգվածային լրատվամիջոցներով կամ սոցիալական ցանցերում, եւ իմ միջազգային գործընկերները ինձ պատկերն են ցույց տալիս, ասում են՝ միթե սա ձեր վարչապետն է, ես գետինն եմ մտնում, անկախ նրանից այս թիմից եմ, թե այս, թե ՀՀ ցանկացած քաղաքացի եմ, առանց քաղաքական կենսագրության։ Այ սա է իրականությունը եւ առերեսվեք այդ իրականության հետ։ Շնորհակալ եմ տիկին Գալստյան ձեր խորհուրդների համար։ Մենք միշտ աշխատում ենք տեսնել մեր թերությունները եւ ուղղել դրանք։ Շնորհակալություն։ Իսկ գետինը պետք էր մտնել, երբ որ ձեր կուսակից Գեղամ Մանուկյանը հայհոյում էր ՔՊ բոլոր ընտրած մարդկանց։ Այդ ժամանակ արժեր գետինը մտնել։